Ողջույն աղջիկներ ջան, այսօրվա մեր թեման լսելուց հետո վստահ ասում եմ իմ գործընկերներին, որ այսուհետ չեք երկմտի ձեր ընտրած ընկերության հարցում։ Բոլոր նրանք, ովքեր մինչ այսօր սխալ կարծիք են ունեցել մեր ընկերության մասին, այս մեկնաբանական սեմինարը դիտելուց հետո վստահ եմ, որ կփոխեն իրենց կարծիքը և կհպարտանան, որ համագործակցում են նման հնարավորություններով ողողված ընկերության հետ, որը արդեն 23 տարի գործում է և միայն աճ և զարգացում է գրանցում և շատ ու շատ պարգևատրություններ ունի, որում դուք այսօր ինքներդ կհամոզվեք։ Ֆաբրլիկ ընկերությունը հիմնադրվել է Ալեքսեյ Նիչաևի կողմից 1997 թվականին։ Ալեքսեյ Նիչաև ձեռնարկատեր, հիմնադիր և նախագահ Ֆաբրլիկ ընկերության, Նավապետներ բարեգործական հիմնադրամի, Պլեխանովի անվան ռուսական տնտեսագիտական համալսարանի, Նավապետներ բիզնեսի ֆակուլտետի հիմնադիր, ոգեշնչող և համահիմնադիր հասարակական բնապահպանական կազմակերպության, Նոր մարդիկ քաղաքական կուսակցության ղեկավար, ամուսնացած է, ունի 5 երեխա։ Նրա խոսքերն են. գոյություն չունի գաղտնի բաղադրիչ հաջողության հասնելու համար։ Պետք է փորձել ամեն ինչ, ապրանքներ, մեթոդներ, գաղափարներ և ներդրումներ կատարել այն ամենի վրա, որը մարդկանց կողմից արձագանք է ստանում։ Ինձ միշտ դուր է եկել աշխատանքը մարդկանց հետ։ Երբ կառուցում ես բիզնես շատերի հետ և շատերի համար, դու ինքդ դառնում ես ուրիշ։ Դա փոխում է քեզ, փոխում է քո աշխարհը։ Ահա ձեր առջև Ֆաբրլիկ ընկերության գործունեության 23 տարիներն են, 97 թվականից մինչև 2020 թվականը ինչ հաջողություններ է գրանցել մեր ընկերությունը և քայլ առ քայլ ոնց է հասել այս աստիճանի։ Հիմա ես ձեզ հերթով կներկայացնեմ բոլոր թվականներին, ինչ ձեռքբերումներ և զարգացում է ունեցել մեր ընկերությունը։ 1997 թվականին ստեղծվել է կոսմետիկ ընկերություն ուղիղ վաճառքների։ 2001 թվականին այդ ընկերությունը ռուսական լինիան վերանվանվել է Ֆաբրլիկ։ 2003 թվականին այն ակտիվ միջազգային զարգացում է ստացել։ 2005 թվականին դարձել է խոշորագույն ռուսական ընկերություն ուղիղ վաճառքների ԱՊՀ և Բալթյան շուկաներում։ 2009 թվականին անցում է կատարել նոր սոցհարթակ պատվերների օնլայն կատարում։ 2010 թվականին ունեցել է 200-ից 2000 վաճառքի և առաքման կետեր։ 2011 թվականին համախմբվել է Edelstar և Infineum ընկերությունների հետ։ 2012 թվականին համախմբվել է Սենգառա ընկերության հետ և զարգացրել կենցաղային ապրանքատեսականի և ապրանքներ առողջության համար։ 2013 թվականին մեկնարկել է վաճառք մանկական հագուստի և զուգագուլպաների։ Տարածաշրջանային զարգացում ավելի քան 5000 վաճառքի և առաքման կետեր։ 2014 թվականին նոր կատեգորիաների աճ է գրանցել ագրեսիվ գնային քաղաքականության զանգվածային շուկայի ապրանքանիշերի համար։ 2015 թվականին մեկնարկ կանացի հագուստի վաճառք և ակտիվ գովազդային արշավ։ 2016 թվականին համագործակցել է Ալյոնա Ախմադուլինայի հետ և համախմբել է Ֆլորանժ և Դենս ընկերությունների հետ։ 2017 թվականին համագործակցություն է սկսել Վալենտին Յուդաշկինի և Ալեքսանդր Ռոգովի հետ և սեփական կարի արտադրամաս է բացել։ 2018 թվականին համագործակցել է Ռենատա Լիտվինովայի և Յուլիա Վիսոցկիի հետ։ 2019 թվականին մեր ընկերությունը ստացել է արդյունաբերական համալիրի կարգավիճակ և ստեղծել է իր կուտյուրի հավաքածուն Ֆաբրլիկ կուտյուր։ 2020 թվականին ապրանքանիշի թարմացման հայեցակարգ և նոր 5-րդ սերնդի թթվասնային կոսմետիկայի ստեղծում։ Ահա այն փուլերը, որ անցել է մեր ընկերությունը 23 տարիների ընթացքում։
Faberlic ընկերությունը 2019 թվականի դրությամբ զբաղեցրել է 25-րդ տեղը համաշխարհային վարկանիշ ունեցող ուղիղ վաճառքով զբաղվող ընկերությունների շարքում։ Ավելի քան 17 տարի մտնում է վարկանիշ ունեցող Top 100 խոշորագույն օծանելիք կոսմետիկ ընկերությունների շարքը աշխարհում։ Ամենամյա մասնակիցն է վարկանիշի խոշորագույն ռուսական ընկերության։ Մեր ընկերությունը մտնում է ուղիղ վաճառքի ասոցիացիայի մեջ Ռուսաստանում, առևտրաարդյունաբերական պալատի մեջ Ռուսաստանում, ռուսական օծանելիքակոսմետիկական ասոցիացիայում, օծանելիքների ակումբ Ռուսաստանում, արտադրողների ասոցիացիա օծանելիքի, կոսմետիկայի, տնտեսական և հիգիենայի։ Ահա ձեր առջև ընկերության աճն է գրանցված, նկարով ցույց է տալիս 2001 թվականից մինչև 2020 թվականը ինչ աճ է գրանցել մեր ընկերությունը։ Տեսեք եւ ինքներդ համոզվեք 2014 թվականից մինչև 2020 թվականը մեր ընկերությունը ունեցել է 3.4 անգամ ավելի աճ այդ մի քանի տարիների ընթացքում եւ 2020 թվականին, որ ամբողջ աշխարհի համար ամենածանր տարին էր, մեր ընկերությունը աճ է գրանցել 2019 թվականի նկատմամբ։ Ընկերությունն ունի 1700 աշխատակից, 600 օֆիս, իհարկե սա գլխավոր օֆիսներն են, ոչ մեր գրասենյակները, 600 օֆիս, 300 արտադրանք եւ 800 շրջան։ Մեր ընկերությունը ունի ներկայացուցչություններ 16 երկրում եւ 44 երկրում կատարում է առաքում։ Աշխարհի 44 երկրներում կատարում է առաքում։ Ահա մեր ընկերության տոպ մենեջերները, որոնք օգնում են մեզ եւ մեր ընկերությանը, որպեսզի ավելի զարգանա եւ մեզ համար ստեղծում են այնպիսի պայմաններ, որ մենք կարողանանք ավելի մեծ բարձունքների հասնենք։ Faberlic ընկերությունը ամենախոշոր տեսականին ունեցող ընկերությունն է բոլոր MLM բիզնես վարող ընկերությունների շրջանում։ Ընկերությունն ունի 19 ապրանքային կատեգորիաներ։ Կոսմետիկա, խնամք դեմքի, մարմնի, մազերի, դեկորատիվ կոսմետիկա, օծանելիքներ, տան կոսմետիկա, տնտեսական ապրանքներ, վելնես, սննդային ապրանքներ, մանկական ապրանքներ, հագուստ, կոշիկ, աքսեսուարներ, ներքնաշորեր, զուգագուլպաներ, կենդանիների համար նախատեսված ապրանքներ։ Ահա այս իմ թվարկած կատեգորիաները արդեն նկարների տեսքով։ Faberlic ընկերությունն ակտիվ տեսականին ներառում է ավելի քան 8000 ապրանքանիշ։ Ընկերությունը արտադրում է ավելի քան 1500 նորույթներ տարվա մեջ։ Faberlic-ը թթվասնային համար առաջի կոսմետիկան է աշխարհում։ Աշխարհում չկա նման ընկերություն, որ ստեղծում է թթվասնային կոսմետիկա։ Իր գոյության ժամանակահատվածում վաճառել է ավելի քան 5 միլիոն թթվասնային բալզամ, լեգենդար թթվածին շարքից, եւ Global Oxygen նոր սերնդի թթվասնային կոսմետիկան արտադրել է 2020 թվականին։
2020 թվականին Faberlic ընկերությունը Ռուսաստանում դարձավ համար առաջին բրենդ շրթներկի վաճառքում։ Մեր ընկերության ամենաշատ վաճառված օծանելիքներն են իր գործունեության ժամանակաշրջանից մինչև այսօր կանացի օծանելիքներից պուրտուժուրը, տղամարդու օծանելիքներից 8 էլեմենտը։ Ամեն տարի այս երկու օծանելիքները վաճառվում են, վաճառքը այս օծանելիքների աճում է 30%-ով։ Ամեն օր վաճառվում է 42,000 լոգանքի գել Faberlic ընկերությունից։ 1,200,000 բալզամ կրունկների համար նախատեսված էքսպերտ ֆարմաշարքից վաճառվում է 1 տարվա ընթացքում։ 2012 թվականից սկսած վաճառքի առաջնորդներ են համարվում տան մաքրության միջոցներից գազօջախի համար նախատեսված միջոցը, թթվասնային ունիվերսալ լաքահանիչ էքստրա օքսին և մաքրող միջոցը լոգարանի համար և խտացված ունիվերսալ լվացքի փոշին։ (2015 թվականին ընկերությունը բաց թողեց առաջին հավաքածուն կանացի հագուստի, որը վաճառվում էր 1 շոր 1 վայրկյանում արագությամբ։ 2016 թվականին առաջին դպրոցական հավաքածուն վաճառվել է ընդամենը 3 օրվա մեջ։ 8 միլիոն տնտեսություն և 29% ընտանիք Ռուսաստանում այսօր օգտագործում է Faberlic-ի ապրանքանիշն ամեն օր։ Հպարտության պահեր։ Տարվա մեջ կատարվում է 27 միլիոն պատվեր մեր ընկերությունից։ Եզակի զարգացումներ։ 2002 թվականին մեր ընկերությունում աշխատել է սեփական հետազոտական կենտրոնը, 32 գիտական արտոնագրեր ունի, համագործակցություն աշխարհի անկախ լաբորատորիաների և հետազոտական կենտրոնների հետ, ավելի քան 250 եզակի բանաձև է ստեղծել տարվա մեջ։ Սեփական կոսմետիկայի արտադրություն 150 միլիոն միավոր կոսմետիկական ապրանքանիշ ամեն տարի։ Ընդհանուր տարածքը 35,000 քառակուսի մետր, ունի միջազգային սերտիֆիկատ շրջակա միջավայրի էկոլոգիական և խնամքի համար։ Ահա այն հսկայական մայր գործարանը Faberlic ընկերության, որ գտնվում է Մոսկվայում։ Աղջիկներ ջան, Zoom-ը կարող է մի քանի 10 րոպեից անջատվի, նորից կմիանանք։ Մեր ընկերությունը 2019 թվականին ստացել է արդյունաբերական համալիրի կարգավիճակ։ Ստեղծել է իր սեփական կարի արտադրամասը Իվանովսկի շրջանում և տարեկան տալիս է ավելի քան 1 միլիոն միավոր ապրանքանիշ։
Ընդհանուր տարածքը կազմում է 2500 մետր քառակուսի և ունի 250 աշխատակից։ Ընկերությունը համագործակցում է հայտնի դիզայներների և կուտյուրների հետ։ 2016 թվականին Ալյոնա Ախմադուլինայի հետ ստեղծել են 3 պարկուճ հավաքածու շորերի և աքսեսուարների և ստեղծվել է կանացի օծանելիք Ալյոնա Ախմադուլինան։ 2017 թվականին Վալենտին Յուդաշկինի հետ 2 սեզոնային հավաքածու և աքսեսուարներ և կանանց համար ստեղծվել է 2 կանացի, տղամարդկանց համար 1 օծանելիք, որոնք այսօր մեր վաճառքի հիթերն են համարվում։ Ալեքսանդր Ռոգովի հետ ստեղծել է հավաքածու, որը ցուցադրվել է Մոսկովյան շաբաթ նորաձևության ժամանակ կուտյուրի տարբերակով։ 2019 թվականին Լիզա Կոստյուկովան, որը հաղթողն է հեռուստատեսային պոդիում նախագծի, ստեղծել են պարկուճային հավաքածու։ Եվ 2019 թվականին Մոսկովյան շաբաթ նորաձևության ցուցադրության ժամանակ առաջին անգամ ցուցադրվել է մեր Ֆաբրլիկ կուտյուր հավաքածուն։ Համագործակցություն լավագույն ֆրանսիական պարֆումերների հետ։ Մեր ընկերությունը համագործակցել է ֆրանսիական պարֆումեր Պիեր Բուրդոնի հետ, նա ստեղծել է Կրիստիան Դիոր, Լակոստե և այլ օծանելիքներ, իսկ մեր ընկերության համար ստեղծել է 22 բույր։ Սկսած 2004 թվականից նա ներկայացնում է ռուս կանանց և նրանց զուգընկերներին բացառիկ նվեր, որովհետև նրանք արժանի են ստանալ օծանելիք բնավորությամբ և հոգով։ 8 բույր է ստեղծել, այստեղ 8 բույրն է նշված, բայց նա ստեղծել է 22 բույր ընկերության համար։ Ութ էլեմենտը, Վենտ ավենտյուրը, Ռամյատան, Կաորին, Դոննա Ֆելիչեն, Ումո Ֆելիչեն և այլն։ Հաջորդ պարֆումերը Բերտրան Դյուշոֆուրը մեր ընկերության համար ստեղծել է 12 բույր, ալտերնատիվ 8 էլեմենտ սպորտը, 8 էլեմենտ քոլենջ, ինկոգնիտոները, ֆավորիտը, բոմոնդը, Դելֆին Լեբոն մեր ընկերության համար ստեղծել է 19 նուրբ բույրեր, պրոմենադ, ֆանտազի, շարմանտ, չթվարկեմ 19, այստեղ բոլորը գրած են, Արոմանիա ամբեր, Արոմանիա վանիլ, Sport Life, Faberlic Desirable և Մորիս Ռուսելը, որը մեր ընկերության համար ստեղծել է 4 բույր, Faberlic by Valentin Yudashkin Gold-ը, Faberlic Okeanican, Faberlic Volcanon և Uviolet-ը։ 2017 թվականին սկսեց համագործակցել Ռենատա Լիտվինովայի հետ։ 2018 թվականին Ֆաբրլիկը և Ռենատա Լիտվինովան ներկայացրեցին բացառիկ հավաքածու Ռենատա և համագործակցելով ստեղծեցին բույր և շրթներքի հավաքածու նույն անվանակարգում։ 2019 թվականին թողարկվեց Ռենատա Սեկրետ բույրը և 2 բույրն էլ Ռենատաների դարձան մեր վաճառքի առաջնորդները։ Բոլոր այն մարդկանց անունները, ում հետ համագործակցել է Ֆաբրլիկ ընկերությունը, այստեղ ներկայացված է Ռենատա Լիտվինովա, Վալենտին Յուդաշկին, Լենա Լիտուչեա, Սատի Կազանովա, Լենա Տիմնիկովա, Յուլիա Վիսոցկայա, Ռավշանա Կուրկովա, Լինա Դիմբիկովա, Մաշա Վեյ, Գլյուկոզա, Ագնիա Դիկտովսկիա, Ալեքսեյ Նեմով և Ալեքսանդրա Պացկևիչ։ Եվ մեր ընկերության պարգևատրությունները, որոնք այնքան շատ են, որ ես եթե թվարկեմ ոչ ժամը կհերիքի, ոչ օրը, հավատացեք, չափից շատ է մեր ընկերության ստացած պարգևատրությունները, այս բոլոր ընկերությունների կողմից ստացել է պարգևատրություններ և ամեն մեկի կողմից շատ, հիմա առանձին սլայդներով կթերթեմ, չեմ թվարկի բոլորը, ուղղակի կթերթեմ, դուք տեսեք, թե որ թվականներին
եւ մի ընկերության կողմից ինչքան սերտիֆիկատներ եւ պատվոգրեր է ստացել մեր ընկերությունը։ Շատ է, դրա համար չեմ թվարկի, ուղղակի կթերթեմ, դուք նայեք, հետո էլ կարող եք զապիսի մեջ նայել։ Այս բոլոր ընկերություններից ունենք պարգևատրություններ եւ ունենք եւ օծանելիքների, եւ խնամքի, եւ տան մաքրության։ Տեսեք ինչքան շատ է։ Ահա հասանք այն հատվածին, որ պետք է քննարկենք մեր ընկերության հնարավորությունները։ Մենք տեսանք ընկերության աճը, զարգացումը 23 տարիների ընթացքում։ Հիմա կուսումնասիրենք եւ կներկայացնեմ ձեզ մեր ընկերության հնարավորությունները, որ տալիս է մեզանից յուրաքանչյուրին, որպեսզի մենք աճենք, զարգանանք եւ ստեղծենք մեր բիզնեսը։ Faberlic ընկերությունում կա 3,2 միլիոն գրանցված գնորդներ։ Faberlic ընկերությունն ունի 100,000 VIP խորհրդատուներ, ունի 8,800 ձեռնարկատերեր, գործընկերներ եւ ունի 10,000 առաքման կետեր, այսինքն գրասենյակներ։ Ահա բոլոր այն անձինք, ովքեր հասել են լուրջ հաջողությունների մեր ընկերությունում։ Ինձ թվում է այստեղ մի քանիսին արդեն շատերը ճանաչում եք, Աննա եւ Անտոն Կոնոնվաները, որոնք աշխարհում առաջինն էին, որ Faberlic ընկերությունում դարձան պարտնյոր, եւ Պոլշայից մեր Վիոլետա Բարտկզակը, որը նույնպես դարձավ պարտնյոր։ Եվ այստեղ ունենք բարձր տնօրեններ, Старший международный, Старший национальный, այստեղ բոլորը շատ բարձր աստիճանների հասած տնօրեններն են։ Կարող եք հետևել իրենց էջերին եւ տեսնեք իրենց փորձը եւ դա լինի ձեզ համար օրինակ։ Եվ ամենաշատ, ամենասիրելի պահը մեր հաջողության աստիճանները։ Ինձ թվում է բոլորին այս պահը շատ հետաքրքիր է, մեր հաջողության աստիճանների վրա, ամեն աստիճանի վրա գրված է այն գումարը, որը եթե դուք ստանում եք այդ ստատուսը, ստանում եք այդ բոնուսը, սա կապ չունի մեր վարձատրության հետ, սա ուղղակի բոնուսներն են, որ դուք կարող եք ստանալ ամեն տնօրենի ստատուս փոխելուց։ Հիմա ես հերթով աստիճանները ձեզ հետ միասին կբարձրանամ եւ կթվարկեմ, որ աստիճանի վրա ինչքան բոնուս եք ստանում մեր հայկական դրամով։ Հաջողության աստիճանները բարձրանալուց տնօրենից մինչև գլխավոր գործընկեր աստիճանը բարձրանալու դեպքում ամեն խորհրդատուն կարող է ստանալ 1 միլիարդ 400 միլիոն դրամ։ Սա միայն բոնուս։ Տնօրենի բոնուս 495,000 դրամ, ավագ տնօրեն 742,500 դրամ, արծաթե տնօրեն 990,000 դրամ, ոսկե տնօրեն 1,485,000 դրամ, սուտակե տնօրեն 1,980,000 դրամ, ադամանդե տնօրեն 2,970,000 դրամ, էլիտար տնօրեն 4,500,000 դրամ, ազգային տնօրեն 9 միլիոն դրամ, ավագ ազգային տնօրեն 11,250,000 դրամ, միջազգային տնօրեն 13,500,000 դրամ,
Ավագ միջազգային տնօրեն 15 միլիոն 750 հազար դրամ, գործընկեր 49 միլիոն 500 հազար դրամ, ավագ գործընկեր 72 միլիոն դրամ, կառավարող գործընկեր 126 միլիոն դրամ, ազգային գործընկեր 189 միլիոն դրամ, միջազգային գործընկեր 360 միլիոն դրամ և գլխավոր գործընկեր 495 միլիոն դրամ։ Ահա այս բոլոր բոնուսները, որ կարող է ստանալ մեկ խորհրդատուն ընդամենը աշխատելով և բարձրանալով այս հաջողության աստիճանները։ Եվ բացի այդ բոնուսները, ընկերությունը ունի նաև լրացուցիչ հնարավորություններ բոնուսներ ստանալու։ Արագ մեկնարկ։ Արագ մեկնարկը դա այն բոնուսն է, որը ստանում են արագ աճի դեպքում։ Տնօրենից բարձր մնացած տնօրենների դեպքում, եթե մարդը ստատուսը պահում է ավելի արագ տվյալ ժամանակահատվածի ժամանակ, կրկնապատկում է իր հասանելիք բոնուսը։ Հաջորդ բոնուսը լրացուցիչ դա կայունության բոնուսն է։ Լրացուցիչ վարձատրություն կայուն զարգացման դեպքում։ Այսինքն, եթե 8 կատալոգ կայուն պահել եք ձեր ստատուսը, դուք տարին 2 անգամ լրացուցիչ վարձատրվում եք։ Բոնուս զարգացման համար։ Այս բոնուսը հասանելի է ադամանդե տնօրենից բարձր տնօրեններին։ Եվ բոնուս մայրության համար բոլոր նրանց համար է, ովքեր ճիշտ պլանավորում են իրենց ժամանակը և համատեղում են ընտանիքն ու բիզնեսը։ Ընկերությունը ստեղծել է այս բոնուսը մայրության և որդեգրման համար։ Ընկերության ծրագրերը, որոնք նույնպես օգնում են մեզ աշխատելու և զարգացնելու մեր ճյուղերը։ Մեկնարկային ծրագիր, որ բոլորիդ արդեն ծանոթ են այս ծրագրերը, նորեկ լինելը շատ շահավետ է, ամեն կատալոգ կատարում ենք պատվերներ և վճարում և ստանում ենք հավաքածուներ հանրաճանաչ ապրանքների շատ ձեռնտու գներով։ Like Faberlic ծրագիրը դա նոր ծրագիր է, գիտեք, մշտական հաճախորդները, ովքեր մշտական օգտվում են մեր ընկերությունից, 2 կատալոգ օգտվելու դեպքում երրորդ կատալոգից սկսած արդեն ունենում են 70% զեղչ իրենց սիրած ապրանքի համար։ VIP խորհրդատու դառնում են այն դեպքում, երբ որ անհատական ամեն կատալոգ կատարում են 100 բալ պատվեր և ժամանակ առ ժամանակ փոխվում է նրանց VIP ստաժը, որի հետ զուգահեռ փոխվում է նաև նրանց հնարավորություններն ու արտոնությունները։ Եվ ավելացնեմ, որ VIP ստաժով խորհրդատուներին երրորդ VIP-ից հետո արդեն ընկերությունը ավտոմատ կերպով գրանցումներ է անում տվյալ խորհրդատուի անվան տակ։ Եվ մեր ամենահետաքրքիր ծրագիրը դա թանկարժեք ճամփորդությունն է, որը վերաբերվում է ոսկե տնօրենից բարձր ստատուսներին։ Ամեն տարի մեր ընկերությունը անվճար ճամփորդության հնարավորություն է տալիս մեր ոսկե տնօրեններից բարձր տնօրեններին։ Եվ ահա ֆինանսական հնարավորությունները Faberlic ընկերությունում միջին տարեկան եկամուտը, որ կարող են ստանալ մեր տնօրենները։ Ոսկե տնօրեն միջին տարեկան եկամուտը կազմում է 14 միլիոն 850 հազար դրամ։ Սուտակե տնօրեն միջին տարեկան եկամուտը 22 միլիոն 500 հազար դրամ։ Ադամանդե տնօրեն 32 միլիոն 400 հազար դրամ։ Էլիտար տնօրեն 48 միլիոն 600 հազար դրամ, ազգային տնօրեն 59 միլիոն 400 հազար դրամ, ավագ ազգային տնօրեն 64 միլիոն 800 հազար դրամ, միջազգային տնօրեն 105 միլիոն 750 հազար դրամ, ավագ միջազգային տնօրեն 121 միլիոն 500 հազար դրամ և գործընկեր 136 միլիոն 800 հազար դրամ։ Սրանք միջին տարեկան եկամուտներն են, որ կարող են ստանալ մեր ընկերությունում։ Ինձ թվում է նման աշխատանք ոչ միտեղ չենք կարող գտնել, որ տարեկան ունենանք այսքան եկամուտ, նամանավանդ Հայաստանում։ Ամենամյա միջազգային միջոցառումները, որը կատարվում է ամեն տարի և մասնակցում են բոլոր երկրներից։ Թվային ֆորումը, որը
կազմակերպվում է տարին 4 անգամ եւ թվային ֆորումի ժամանակ քննարկվում են առաջիկա ժամանակաշրջանների բոլոր ընթացիկ եւ նորարարությունների եւ ծրագրերի ստեղծագործական ցուցադրության մասին եւ ազատ եթեր է լինում բոլոր երկրների ներկայությամբ։ Տնօրենների ճամփորդությունը արդեն մեր ընկերության հետ տնօրենները ճամփորդել են 57 երկիր եւ մասնակցել է ամեն ճամփորդությանը 2000-ից 2500 մարդ։ Մենք ունենք շատ կրթական նախագծեր, որը նույնպես հնարավորություն է տալիս կրթվելու եւ ավելի ճիշտ կառուցելու բիզնեսը եւ ավելի ճիշտ վարելու ցանցի հետ աշխատանքը։ Բոլոր կրթական ծրագրերը ունեն իրենց հղումները, եթե ավելի մանրամասը ձեզ կհետաքրքրի, կկարողանաք հղումներով անցնել եւ ուսումնասիրել մեր բոլոր կրթական ծրագրերը, որ տալիս է ընկերությունը։ Տեսեք, ամեն սլայդի վրա կա տվյալ հղումը, որի միջոցով կարող եք անցնել այդ ծրագրերի, այդ կրթական ծրագրերը։ Դրանք բոլոր այն հղումներն են, որով կարող եք միանալ այդ ծրագրերին եւ տարբեր երկրների համար տարբեր հղումներով կարող են միանալ։ Այստեղ տված է տարբեր երկրների համար հղումները։ Սոցիալական նախագծեր։ Մեր ընկերությունը բացի այն, որ հնարավորություն է տալիս զարգացնել բիզնես, հնարավորություն է տալիս մեզ ստեղծել մեր սեփական բիզնեսը, մեր ընկերությունը բացի այն, որ զարգանում է եւ աճում է, նա ունի նաեւ շատ բարեգործական ծրագրեր եւ սոցիալական նախագծեր։ Ֆոնդ նավապետներ կրթական ծրագրի աջակցության համար ֆինանսավորում է սկսնակ ռուսական բիզնեսի նախագծերը, սովորեցնում է երիտասարդ ձեռներեցների, համագործակցում է ռուսական ընկերությունների հետ, որոնք աշխատում են սպառողական ապրանքների վաճառքի, բժշկական ծառայությունների, ինտերնետային առևտրի, գյուղատնտեսության, ռեստորանային բիզնեսի, լրատվամիջոցների արտադրության ոլորտում։ Սոցիալական նախագծերից է նաև Ես մայրիկ եմ նախագիծը, որը արդեն ձեզանից շատերին ծանոթ է։ Ցանկության դեպքում նորից հղումը կա, կարող եք անցնել եւ ավելի մանրամասը տեղեկություններ ստանալ։ Սոցիալական նախագծերի մեջ է մտնում նաև մայրության բոնուսը։ Այն վճարվում է ընկերության առաջնորդներին, երիտասարդ մայրիկներին 1 տարվա կտրվածքով երեխայի ծնունդից կամ որդեգրումից հետո։ 2020 թվականին վճարվել է արդեն ավելի քան 14 միլիոն ռուբլի։ Եվ բոլորիդ քաչ հայտնի է, որ 2020 թվականի մարտին Faberlic ընկերությունը սկսեց արտադրել ախտահանող գելեր ձեռքերի համար եւ պայքարեց վիրուսի դեմ։ 300,000 հատ տվել է գլխամասային գրասենյակ պայքարի համար վիրուսի դեմ։ Ավելի քան 26,000 միավոր ապրանքանիշ տրվել է բարեգործական ֆոնդին, բուժ հաստատություններին, կազմակերպություններին Մոսկվայում։ 140,000 գելեր էլ տրվել է կամավորական շտաբներին 23 շրջաններում Ռուսաստանում։ Եվ բարեգործական օգնություն, պարբերաբար աջակցություն անհրաժեշտ ապրանքների ընկերության տեսականուց 18 բարեգործական հիմնադրամների ու կազմակերպություններին, որոնք աջակցում են
բազմազավակ ընտանիքներին, երեխաներին, որոնք ունեն տարբեր հիվանդություններ և հաշմանդամություն, տաղանդավոր և շնորհալի երեխաներին և կենդանիների ապաստարաններին ու հաշմանդամների ուսուցման կենտրոններին։ Էկոլոգիական պատասխանատվություն։ Մեր ապրանքները չեն փորձարկվում կենդանիների վրա։ Faberlic ընկերությունը օգտագործում է փորձարարական այլընտրանքային մեթոդներ։ Սլայդը արագ անցավ ոնց որ։ Faberlic ընկերության մեջ լոգանքի գելերը, ինտիմ հիգիենայի պարագաները, բոլորը ստեղծվում են 94% բնական միջոցներից։ Էկոլոգիական և կենսական խնամք շորերի և տան հոմ գնոմ գրենլիի հետ։ Կենսաբանաձևն է, ջուրը փափկեցնող և բարդ կեղտաբծերը մաքրող։ Պարունակում է 0% քլոր, ֆոսֆատ, արհեստական բույրեր։ Ցուցված է զգայուն մաշկի համար։ Հաստատված է Եվրոպական գիտահետազոտական ինստիտուտի կողմից։ 100% վերամշակվող փաթեթավորում և երկրորդային հումքի օգտագործում։ Կենսաքայքայվող հումք։ Մեր կենցաղային ապրանքների համար մենք օգտագործում ենք կենսաքայքայվող հումք, որը հաստատվում է սերտիֆիկատներով։ Միջոցները անվնաս են և մարդկանց և շրջակա միջավայրի համար, համապատասխանում են շատ բարձր եվրոպական ստանդարտներին։ Խտացված բանաձև, որը զգալիորեն փոքրացնում է ծավալը փաթեթավորման, տեղափոխման հարմարավետություն է ապահովում և փոքրացնում է պահեստային տարածքը պահպանման համար։ Մենք օգտագործում ենք տեղական մաքրման կայանների համակարգ, կեղտաջրերից և վնասակար նյութերից ջրի մաքրման համար, նախքան կոյուղի լցվելը։ Արդյունաբերական թափոնների առնվազն 30%-ը տրվում է բոլոր տեխնոլոգիական թափոններին վերամշակելու համար։ Բացարձակապես բոլոր ապրանքներն անցնում են պարտադիր փորձարկում։ Faberlic ընկերությունը ներառված է էկոլոգիապես մաքուր և անվտանգ արտադրանքի արտադրական ձեռնարկությունների պետական ռեգիստրում։ Մենք հոգ ենք տանում շրջակա միջավայրի համար։ Մեծ մասշտաբով օգտագործվում է էլեկտրոնային փաստաթղթերի շարժ, որը զգալիորեն փոքրացնում է թղթի օգտագործումը։ Բոլոր պլաստիկ տոպրակները, որոնք մենք օգտագործում ենք, կենսաքայքայվող են, և Faberlic-ի աջակցությամբ տնկվել է ավելի քան 10 միլիոն ծառ։ Մենք կրճատել ենք թղթային կատալոգի տպումը 2 անգամ, որպեսզի փոքրացնենք թղթի օգտագործումը։ Եվ ահա այն 5 սկզբունքները, որը բնորոշ է Faberlic ընկերությանը։ Առաջին՝ սեր, աշխարհի, հայրենիքի, մշակույթի և լեզվի նկատմամբ։ Երկրորդ՝ հաջողություն։
նոր բարձունքների ձեռքբերում և ֆինանսական բարելավում։ Երրորդ, եզակիություն, իրական առաջընթաց եզակի ապրանքների և ծառայության։ Չորրորդ, պատասխանատվություն, սեփական առողջության և ընտանիքի անդամների առողջության համար։ Հինգերորդ, զարգացում, կատարելագործվել և ոգեշնչել շրջակա մարդկանց։ Faberlic ոգեշնչում է լավագույններին։ Բրենդի փիլիսոփայություն։ Մենք հավատում ենք, որ ամեն մարդ կարող է դառնալ ամենալավը և ոգեշնչել իր օրինակով մյուսներին։ Չէ՞ որ եթե մենք մի բանի ձգտում ենք և հասնում ենք, մեր կյանքը դառնում է վառ և հետաքրքիր, փոխվում է շրջակա աշխարհը։ Երբ որ մենք զգում ենք ուրախություն և հպարտություն, որ մեզ մոտ ամեն ինչ ստացվել է, և որ մենք իմացել ենք և տեսել ենք ամենաանհավանական, ամենաանհնարին մի բանը, մենք անպայման ցանկանում ենք կիսվել մեր մտերիմների, ընկերների և գործընկերների հետ, և այդ ժամանակ մեր ձեռքբերումները և ուրախ րոպեները մոտիվացնում և ոգեշնչում են մյուսներին, և այսպես առաջանում է այդ բարի էներգիան։ Կախարդական ուժը, որը վերափոխում է մեր աշխարհը։ Եվ Faberlic-ը օգնում է այդ ոգեշնչման ճանապարհին, բացելով նոր հնարավորություններ, օգտագործելով եզակի ապրանքներ, 19 ապրանքային կատեգորիաներ, նորարարություններ, զգացմունքային նորույթներ հոգու համար, զանազան ուսուցողական նախագծեր և սոցիալական նախաձեռնություններ։ Faberlic-ի առաքելությունն է օգնել մարդկանց դառնալ ավելի լավը և ոգեշնչել մյուսներին իրենց օրինակով։ Ահա այսքանը մեր ընկերության զարգացման հնարավորությունների և ձեռքբերումների մասին։